սրբոց կուսանացը Ինդոսի Դոմնայի եւ Խերիկոս քահանային եւ երկուց բյուրոցը որք այրեցան հեկեղեցին Նիկոմիդացվոց։ Նիկոմիդիա քաղաքում չափազանց մեծ հալածանքներ տեղի ունեցավ 303 թվականին։ Կայսրը այցելել էր այս քաղաք եւ անցնելով եկեղեցու մոտով Բրնաբեդը ներս է մտնում եւ սկսում է հորդորել, պարտադրել, հրահանգել, նաեւ սպառնալ, որպեսզի թողեն քրիստոնյությունը եւ դառնան իրենց կուրքերին։ Այդ ժամանակ, երբ որ տեղեկացնում է, որ եթե չվերադառնան կրապաշտության, ապա ինքը կայրի տաճարը, լռություն է տիրում ժողովրդի մեջ, որտեվ ահասարսուռ մթնոլորտ է առաջանում, եւ այստեղ չափազանց համարձակ Խերիկոս երեցը, Խերիկոս քահանան, համարձակ եւ բարձրաձայն պատասխան է տալիս, մերժելով թագավորի անբարիշտ առաջարկը եւ իրենց հաստատակամությունը հայտնելով։ Եվ արքան այդ պահին ոչինչ չի անում, սպառնալով գնում է, սակայն պատրակ շարունակում են սուրբերը, սակայն շատ չանցած ներկանում են կայսեր ուղարկված մարդիկ եւ ձերբակալում են Սուրբ Խերիկոսին եւ տանելով առաջարկում են ուրանալ Քրիստոսին, նա չի ուրանում եւ կրակով առում են, եւ այս կերպ նահատակվում է Սուրբ Խերիկոս քահանան, որից հետո տեղեկանում են, որ արքունիքում երկու գույսեր քրիստոնյաներ են դարձել։ Սուրբ Ինդոսը ներքինի էր, այսինքն արքունիքի պատասխանատու իշխանուհիներից գույսերից, եւ Դոմնա քրմուհին, որին նշանակել էին բոլոր կուրքերի, բոլոր քրմուհիների ղեկավար։ Եվ այս Դոմնան ձեռք է բերում Պողոս առաքյալի 14 թղթերը եւ Գործ առաքելոցը, ախորժով կարդում եւ դառնում է քրիստոնյա։ Եվ նաեւ շատ չանցած տեղեկանում է, որ Դոմնասն էլ քրիստոնյա է, եւ միասին բազմաթիվ բարեգործություններ են կատարում, բազմաթիվ իրենց ունեցվածքներ վաճառում, բաժանում են աղքատներին, խնամք են տանում քրիստոնյաների համար, եւ մի անգամ տեղեկություն արդեն հասնում է իրենց վրա կարգված պատասխանատու իշխանին, նա գալիս է եւ բացելով տեսնում է, որ ոչինչ չունեն, այս գույսեր ամեն բան բաժանել են, վաճառել եւ տվել են աղքատներին, այլ այնտեղ միայն ունեն Պողոս առաքյալի թղթերը, Գործ առաքելոցի այս մագաղաթը գիրքը եւ մի խաչք այնտեղ, եւ ապշելով զարմանում է այս իշխանը եւ սկսում է ստիպել, համոզել, որպեսզի նրանք թողնեն քրիստոնյությունը։ Մնալով անդրդվելի, Ինդոսի պարանոցից մի հսկա երկանքի քար է կախում եւ նետում ծով, այսպես նահատակվում է Սուրբ գույս Ինդոսը։ Եվ Դոմնասը հաստատուն մնալով իր սուրբ հավատքի վրա, ի վերջո նահատակվում է։ Եվ ահա այս հալածանքը առավել խստացնելով, մի անգամ Քրիստոսի սուրբ ծննդյան տոնակատարության ժամանակ, երբ որ Նիկոմիդիայում հավաքված էր ահռելի բազմություն, 20,000 հոգի, կայսրը մի կուրքի արձան է դնում դռան մոտ, դուրս է եկեղեցու եւ հրամայում է, որ ովքեր դուրս են գալիս եկեղեցուց, անպայման երկրպագեն այդ կուրքին, նոր գնան։ Ոչ մեկը դուրս չի գալիս, բոլորը հրաժարվում են այդ անարժան գործողությունից։ Եվ խիստ ծայրանալով եկեղեցու դուրը փակել է տալիս,
եւ եկեղեցին ամբողջությամբ այրել է տալիս 20,000 մարդիկ եկեղեցու մեջ։ Եվ ահա այս սուրբերի հիշատակն է, որ տոնակատարում ենք, որովհետեւ մի անգամից 20,000 մարդ նահատակության լուսե փառած պսակին է արժանանում։ Եվ հայոց պատմության մեջ հետակա դարերում այսպիսի դրվակներ եւս ընթերցում ենք, որ Նախիջևանում բարբարոս եւ պիղծ անօրեն բռնակալներ հավաքում են մեր իշխաններին եւ եկեղեցու մեջ վառում, եւ ահա այս կերպ մարդիկ չուրանալով Քրիստոսի սուրբ հավատքը արժանանում են երկնային լուսե փառապսակին, իրենց կյանքն են տալիս իրենց սիրելու, իրենց Աստծո եւ Տիրոջ համար, արժանապես իրենց մեծագույն սերը հայտարարելով եւ ի ցույց դնելով ողջ քրիստոնե աշխարհին։ Ուստի իրենք իրեն ժամանակում նահատակվեցին, արժանի եղան Աստվածային հավատքը մինչեւ մահ գերեզման պահելու, եւ իրենք այսօր մեզ համար են բարեխոսում, որպեսզի մենք էլ մեր այս պստիկ նեղությունների մեջ, այս առօրյական նեղության կրակի մեջ բովվելով հաստատուն մնանք Աստվածասիրության եւ Սուրբ Հավատքի մեջ, ընթանալով դեպի անմահություն եւ հավիտենական կյանք։ Թող իրեն սուրբ բարեխոսություն ընդունի Աստված եւ մեզ տկարներից սորացնի փառավորելու հորովորդուն եւ Սուրբ Հոգուն, հավիտյանս հավիտենից, ամեն։